Սկսենք Սանկտ Պետերբուրգից։ Որևէ լուծում եք սպասվում այս համաժողովին։ Որևէ լուծում, որպես այդպեսին, չէր սպասվում եւ նույնիսկ ակնկալելը միամտություն կլիներ։ Ինչու՞։ Որովհետեւ մենք փորձում ենք շատ լոկալ դիտարկել խնդիրները եւ մենք կարծում ենք, թե ողջ աշխարհը պատտվում է միայն մեր շուրջ եւ սա միայն Արցախի հենց խնդիրն է կամ հայ-ադրբեջանական խնդիրն է եւ որտեղ միայն որպես միջնորդ հանդես է գալիս Ռուսաստան եւ հետեւաբար եթե նվազագույնը երեք կողմերը թեպետ առանձին-առանձին հանդիպումների շրջանակներում կամ այդ ֆորմատով իրար հետ հանդիպելով պետք է որևիցե լուծում ակնկալել, բնականաբար մենք սխալված կլինենք։ Այստեղ շատ ավելի խաղաթղթակի մոտ Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջանն են նստած։ Մենք այդ երեքին ենք տեսնում։ Ես ինձ դրա մասին եմ խոսում։ Եթե մենք այդ երեքին ենք տեսնում, դեռ չի նշանակում, որ այդ երեքն են այդտեղ ներգրաված, ասեմ ավելին, այդ երեքից երկուսը ուղղ ներգրաված են այդտեղ շատ անուղղակի կերպով։ Այստեղ ավելի ամենակից սուբյեկտայնություն ունի Հայաստանի Հանրապետությունը, որտեղ որպես այդպիսին, եթե մենք խոսենք շատ հստակ եւ պարզ առանց պաթոսի, ապա իրենց որևիցե բան կապված չի։ Քիչ թե շատ ավելի մեծ, մի փոքր ավելի մեծ սուբյեկտայնություն է։ Ինչպես Զանգեզուրյան միջանցք տրամադրել, չտրամադրելը Հայաստանից կախված չէ։ Բաց այս պահին բացարձակապես, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը անկախ իշխանություն, ավելի ճիշտ, անկախ նրանից, թե ինչ հայտարարություններ կանի, մեղավորներ կգտնի, չի գտնի, եւ թեկուզ հենց էմոցիոնալ մակարդակում կասի, որ այ երբեք այդ միջանցքը չի լինելու, մենք բոլորը շատ լավ գիտակցում ենք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը այդ դերակատարը չէ, եւ նրան առավելագույնը տեղեկացնելու են, եւ շատ ժամանակ նա նաեւ հետադարձ կերպով է իմանում, թե ինչ որոշում է կայացվել իր համար։ Հայաց ցավով այդ դեպքում ո՞վ է թուրքական տանդեմին դիմադրողը այս ամուն։ Այստեղ ոչ թե մենք պետք է դիտարկենք թուրքական տանդեմին դիմադրող, այլ մենք պետք է դիտարկենք այս գործընթացները գերտերությունների հարաբերությունների շրջանակում, ոչ թե ինչ որ մեկին դիմադրելու խնդիրն է, այլ այստեղ գերտերությունները ունեն հստակ իրենց պետական եւ ազգային շահերը, եւ այստեղ գնում է բավականին բուրը սակարկություններ։ Եվ այստեղ ամենևին երաշխավորված չէ, որ այս սակարկությունների շրջանակներում Հայաստանի Հանրապետության շահը որևիցե կերպ երաշխավորված լինելու կամ կարող է սպասարկվել։ Այստեղ միմյան գերտերությունների շահերն են։ Իսկ Արցախի շուրջ այս խնդիրը, երբ որ կա եւ այս հումանիտար աղետը, սա ոչ թե ինքնին բուն խնդիրն է, այլ այդ խնդրի արտահայտումներից մեկն է, մի ձևն է, բայց ամբողջ խնդիրը սա չէ։ Իսկ եթե վերադառնամ նորից, որ Հայաստան այստեղ դերակատար է եւ թե դերակատար չէ, կարող եմ այստեղ շատ հստակ ասել, ռեալ քաղաքականության, ռեալ պոլիտիկի շրջանակներում, որ Հայաստանը բացարձակապես այստեղ դերակատար չէ։ Ո՞վ է առաջին ջութակը այդ դեպքում։ Չեմ կարծում, որ այստեղ կա առաջին ջութակ։ Կան ջութակներ, եթե կարելի այդպես ասել։ Այդ ջութակներն են Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը, Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը եւ Թուրքիան։ Եթե առաջին ջութակների մասին խոսենք։ Ահա։ Բաքուն էլ է գործիք այստեղ։ Գիտեք, Բաքուն որպես գործիք կարելի համարել, բայց շատ ավելի բարձր սուբյեկտայնությամբ, քան Հայաստանը, բայց այնուամենայնիվ Բաքուն ազդեցության կրող է եւ ոչ թե աշխարհակաղակական այս գործընթացներում որպես սուբյեկտ կամ լոկոմոտիվ։ Սուրեն, այս ճգնաժամիտ հիկունքում, այսինքն կա հստակ հաշվարկ, ով ինչ դեր է կատարելու եւ մինչեւ ուր է գնալու այս հակասությունը։ Ներկա աշխարհակարգում իրականում գիտեք, որ չափազանց դժվար է որևիցե հաշվարկ կատարելը, թե պետք կան լրջագույն ինստիտուտներ բոլոր իմ թվարկած գերտերություններում, որտեղ իրականացնում են վերլուծություն եւ կանխատեսումներ, սակայն որևիցե մեկում երաշխավորված չէ, որ այդ կանխատեսումները իրականանալու են։ Այստեղ գլոբալ առումով խնդիրը շատ պարզ է եւ շատ հստակ, ըստ իս։ Տարածաշրջանը փորձ է արվում դուրս բերել ռուսական ազդեցության գոտուց, բայց ամենակարևորը միաժամանակ անելով այնպես, որ այդ վակումը որևիցե կերպ հանկարծ չլծվի իրանական գործոնով։ Գլոբալ առումով այս գործընթացն է հիմա տեղի ունենում։ Եվ այս ամենի շուրջ է այս ամբողջ խառնաշփոթը, հա, եթե այսպես կարելի է մի փոքր էմոցիոնալ ասել։ Անվտանգության խորհրդի քարտուղարը բավականին բաց տեքստով է խոսում այս մթնոլորտի մասին։ Ես չգիտեմ, դա ինչպես ընկալել, դա ինչպես ընդունել, որովհետև ինձ թվում է
Այդ դրամաչափի պաշտոնյան պետք է դիվանագիտական մի քիչ նպություններ հաշվի առնի, բայց այնինչ մենք լսեցինք, միութենական պետություն արտահայտությունը դա Միջանցկի դրամադրել Հայաստանի ստիպել գնալ այդ քայլին, չգիտեմ, դու ինչպես ես ընկալում այս ամենը, որպես հայկական իշխանության արձագանք? Գիտեք, սա ոչ միայն դիվանագիտության տրամաբանության շրջանակում չի տեղավորվում, այլ ընդհանրապես անձի, ով ներկայացնում է պետությունը, այս տրամաբանության մեջ անգամ չի տեղավորվում, որովհետև քաղաքականության մեջ պարտադրելը քաղաքական կարգ է։ Ինչու, եթե իրականությունը դա է, ինչու՞ չներկայացնել։ Գիտեք, ես բացարձակապես համոզված չեմ, որ իրականությունը դա է։ Ես ասում եմ, եթե իրականությունը դա է, տեսեք, եթե նույնիսկ իրականությունը դա է, ապա մենք պետք է հասկանանք, ինչ նպատակ է հետապնդում այն հանրայնացնելը, դրանից ինչ օգուտ է ստանալու Հայաստանի Հանրապետությունը, ինչպես է սպասարկվելու պետական շահը և հետևանքները, որոնք կարող են լինել։ Այսպես, այստեղ ենպես… Օրինակ, ես հասկացել եմ այնպես, որ մեզ պարտադրում են այսպիսի բան, մեզ տանում են շանտաժի այս ճանապարով, որին մենք չենք գնա, դու ինչպես ես ընկալում։ Տեսեք, ես սա ամբողջությամբ այլ կերպ եմ ընկալում։ Ասեք, իշխանությունը չկարողանալով լուծել իրեն նետված մարտահրավերները և սպառնալիքները, փորձում է կրկին պատասխանատվությունը բարդել մեկ ռուսական կողմի վրա և մեկ փորձել այդ պատասխանատվությունը թողնել Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա։ Այսինքն ռուսական կողմի անգործությունը դու արդարացնում ես սուր։ Բացարձակապես, ես հակառակը, ես միշտ ասել եմ, որ ռուսական կողմը այստեղ ներկա չի գտնվում Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանելու համար։ Եվ իր հիմնական և գլխավոր խնդիրը դա բացարձակապես դա չի։ Մնացած հատվածը մեր բոլորիս խնդիրն է, բայց ինչի համար դա ներկայացնել Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Ռուսական կողմը Լաչինում գտնվում է նոյեմբերի 9-ի հիմքով։ Մենք ավելին ենք պահանջում Ռուսաստան։ Մենք ավելին չենք պահանջում։ Ես հենց դրա համար եմ ասում, մենք քանի տասնյակ միջազգային նույնիսկ պայմանագրեր, ոչ թե հայտարարություններ, կարող ենք տեսնել, որտեղ որ պայմանագրի կողմ հանդիսացող երկրները կամ երկրներից մեկը նվազագույնը չեն կատարել իրենց պահանջները։ Եվ որն է եղել դրան հաջորդող քայլը։ Եվ եթե մենք իրականում որևիցե քայլ պետք է ձեռնարկենք, ապա դա ինչի ենք մենք տրամադրում, մեկնում հասարակության և հանրությանը։ Այսինքն ինչ է ստացվում, մենք փորձում ենք էմոցիոնալ ֆոնի վրա աջակցություն ստանալ, որից հետո կարող ենք գնալ, պայմանական եմ ասում, վեկտորի փոփոխության և հետո օրինակ ունենանք աղետալի հետևանքներ և վերջում օրի ժողովրդին ասենք, գիտենք ինչ ժողովուրդ, սա ձեր ընտրությունն է եղել, մենք արենք ձեր կամքը։ Ես էստեղ այս գործընթացն եմ տեսնում։ Եվ եթե օրինակ եմ ասում, եթե իրականում մենք ունենք պետական մտածողություն, և եթե մենք իրականում տեսնում ենք, որ այս գործընկերը պայմանական եմ ասում, խախտում է և իրականացնում է հակապետական գործողություն և հայկական շահից որևից է կարդա չի բխում, ես կարող եմ դրանից բխող իմ գործողությունները իրականացնել որպես իշխանություն, որը պատասխանատու է պետության ժողովրդի համար, և կրել դրա համար պատասխանատվություն, միանձնյա իշխանությունը, և ոչ թե դա այդ պատվիրակեմ ժողովրդի վրա, որպեսզի ժողովրդին լեգիտիմացնի այդ գործը անեմ, և դրանից հետո ժողովրդին ասեմ, այդ ձեր… Այստեղ մի ուրիշ նշմություն էլ կա, վեր դա չանտեսենք, ճշմարտությունը պետք է ասել հանրությանը։ Բնականաբար, բայց եթե մենք ճշմարտությունը ասելու քաղաքականություն ենք որդեգրում, դա չպետք է լինի ընտրովի ճշմարտություն, պետք է լինի ողջ ճշմարտություն։